Խնդիրը նրանը կանոն, որ ես արդեն բացատրեցի, այդ կառույցի ղեկավարը ունի պրակտիկ փորձ եւ տեսնում է այն բոլոր բացերը, որը որ անհրաժեշտ է այդ կառույցում վերաձևավորելու եւ վերականգնելու։ Դրա համար ես կարծում եմ, որ նման ձևակերպումն է առիթ չի, իսկ ինչ վերաբերում է հարցական հավատալուն եւ ձեր մեկնաբանություններին, հարկադիր կատարմանցավորությունը իր գործառույթը իրականացրել բազմից ասում եմ, եւ այսօր է իր գործառույթը իրականացնում։ Ուրիշ հարց, որ պետք է վերաբանասավորել եւ որոշակի հարցերում պետք է կարողանալ այոշտ է նորամուծություն մտցնել, նորամուծություն Հայաստանի համար, բայց աշխարհում դա ընդունված եւ այդ փորձը կիրառելի է։ Այսինքն, խնդիրը հետագան է բալանսավորել պարտապանի և պահանջատիրոջ իրավունքները։ Ասում ոնց եք այդքան վերվերցրել ձեր թղթի վրա, նման մեկնաբանություններ կան, որ հենց ՏՀԿ-ն այն կառույցն է եղել, որ մարդկաստանի շնորհակալություն եկել է։ Ուրեմն ինտրիգների հարցաշարան հիմա չուղեք ինձ, հա, խնդրում եմ։ Եվ եթե մենք խոսում ենք պրոֆեսիոնալ դաշտում, խոսանք պրոֆեսիոնալ դաշտում։ Ես մեկ անգամ չէ, որ դրա մասին հայտարարություն եմ արել, և ցանկացած գրագետ մարդ հասկանում է, որ ցանկացած կառույց ունի իր գործառույթը, որը պետական կառավարման ողակում ունի իր դերը և վերանշանակությունը, և չի կարելի մարդուն վերագրել այդպիսի բանեկ վերցրել նրան։ Այդ ամենը, ինչ որ անում է ցանկացած կառույց, դա օրենքով ամրագրված է, ներողություն, ամենը, ինչ որ անում է, դա արվում է օրենքի սահմաններում, և ցանկացած կառույց իր գործառույթն իրականացնում օրենքի սահմաններում, և նույնն է հարկավոր պատմական ծառայությունն իր գործառույթը իրականացնել եւ իրականացնել։ Բանը, որ դուք ասել եք, որ կոռուպցիայի դեմ պայքարի կողմ եք, բայց ձեր անունը հայտարարել եք, որ կապվում է կոռուպցիայի հետ։ Մնացածը հետո շնորհակալություն։